Քանի որ համադրումը հենց խորհրդատվական հարթակ է եւ դուք համադրելով ձեր բնավորության ուժեղ կողմերը պետք է խորհուրդ փոխանցեք ապագա սերնդին, ինչ կասեք երեխաներին, պարոն Գանջիմյան։ Երեխաներին կասեմ, որ նրանք հասկանան, որ իրենց սպասում է մի անվերջություն, բայց դա չի նշանակում անհոգություն։ Երեխաներին դե նայած ես ավելի շատ կասեի ծնողներին, որովհետև ես լինելով այդ մանկավարժական գործընթացների մեջ հասկանում եմ, որ ծնողները շատ ղեկի իրենց ձեռքում, հասկանում եք, եւ կարող են տանել դեպի կործանում վթար այդ նավը, որի վրա երեխաներն են, եւ հակառակը դեպի նոր հորիզոններ լուսավոր։ Ծնողները, գիտեք ինչ, ծնողները պետք է ավելի շատ սեր տան իրենց երեխաներին։ Դա ապացուցվածել է նույն հապումները, խոսքը բարի, ոգևորելը, երբեք պիտի չասեն նսեմացնող խոսքեր, բացառել։ Ինչքան է լարված ես, պիտի չասես։ Պիտի արարք առանձնացնես իրենից, ոչ թե ինչ հիմարն ես, ինչ հիմար բան արեցիր։ Դա սարուձոր է։ Հասկանում եք, ինքը հիմար բան արեց, բայց ինքը հիմար չի։ Կարող է նաև չանել։ Եթե ինքը հիմար է, ինքը կշարունակի ապահովել, որ ինքը հիմար է, որովհետև ինքը հասկացել է, որ ինքը հիմար է։ Շատ կարևոր բան է սա։